Զարմանալու բան չկա, ու մի զարմացեք։ Մենք այլ հասարակարգ ենք ունենալու, մենք իրար չենք դանակահարելու, իրար չենք այդ տղաների պատմության պատճառը եղել է մեկը այդ քրեական ենթամշակույթով ապրելը, մեկը մյուսին ստորացնելը եւ երբ որ մեկը մյուսին ստորացնում է, բանել, որոշում են իրանք հաշվեհարդար գտնեն, մեկը մյուսին վիրավորում է, դանակը վերցնում են, գնում են կանգառում իրար տեսնում են եւ դանակահարում են, այդ որ տենց վրդովվում էիք բոլորդ։ Ասում էիք, որ էս ինչ դեպք կա, հանցագործությունների շարքը մեծացել է եւ այլ եւ այլ։ Այս արդարացնելու հետևանք է։ Ես կոչ եմ անում բոլոր այն մարդկանց, ովքեր որ ենթարկվում են նման բաների, դիմեն իրավապահներին։ Ես չէի կարող չդիմել եւ դիմելու եմ եւ դիմել եմ, լավ եմ արել, բայց ինչ պիտի անեի։ Ինչ պիտի անեի։ Ալա։ Սիմոնյան, ուշ եկանք, Շնորհավորում եմ ձեզ, ձեր գործն է, ձեր խնդիրն է։ Պատասխանել եմ, կարնեից ես։